Դանելյան։ Շնորհակալություն։ Արգելի պարոն Գրիգորյան, ես նույնպես շնորհակալություն եմ հայտնում այս ծավալուն կատարված աշխատանքի համար։ Ըստ իս դուք հիմա ղեկավարում եք մի հանձնաժողով, որը իմ կարծիքով Հայաստանի, նորանկախ Հայաստանի պատմության մեջ կարևոր հանձնաժողովներից մեկն է, և ձեր կատարած աշխատանքին հետևում են տասնյակ հազարավոր սյունեցիներ, այն ինչ տեղի ունենում մեր համար 2020 թվականից հետո կարելի ասել երազանքա, որ հասնի Սյունիք այդ գործընթացը։ Եվ ես ուզում եմ մի հարց տալ, որը որ գրեթե ամեն օր ինձ Սյունիքում են տալիս, և ոչ միայն, կարծում եմ Հայաստանի Հանրապետության առնվազն բնակության մեծ մասին այս հարցը ամենօրյա հետաքրքրում է։ Տեսեք, ակնհայտ է, որ ամենակա ավելի բարդ հատվածներ սահմանազատման և սահմանագծման համար, ու հաշվի առնելով, որ օրինակ 2022 թվականի Ներքին Հանդ, Ջերմուկ, Սրաշեն տարբերությունով Ադրբեջանի ներխուժումը Հայաստանի սուվերեն տարածք, և նամանավան տեսնելով նրանց կողմից կատարվող ինժեներական աշխատանքները, քաղաքացիների մոտ օբյեկտիվորեն հարց է առաջանում. քննարկվել է արդյոք կամ ավարտեք, պարոն Դանի, շատ լավ, քննարկվել է արդյոք այդ տարածքների վերաբերյալ Ադրբեջանի մոտեցումները, իսկապես եթե հասնենք այդ տարածքին, ինչպիսի մոտեցում կունենա Ադրբեջանը, և եթե չի քննարկվել ձեր մեկնաբանությունը, որպեսի մեր քաղաքացիներին ավարտեք, պարոն Դանի, շնորհակալություն։ Շատ շնորհակալություն Արտյոմը, պարոն Դանելյան, շատ կարևոր հարց եք տալիս, բայց ճիշտն ասած պատասխանելիս ես մի քիչ կաշկանդվածություն ունեմ, ասեմ ինչի։ Որովհետև մինչ օրս պահպանվել այն կանոնը, որ մենք ունենք պայմանավորվածություն հանձնաժողովներով, և երկու կողմից էլ կարծես թե պահպանվում է, և դա շատ կարևոր է, որպեսզի այս կամ այն հատվածի վերաբերյալ որևէ մեկնաբանություններ չտանք, եթե միասին չենք քննարկել և չենք հրապարակել դրա վերաբերյալ կողմերի դիրքորոշումները։ Այսինքն, առիթ կունենանք միասին քննարկել, բայց մենք հանրային խոսքում պայմանավորվել ենք, որպեսզի մամլո հաղորդագրություններով մեկնաբանությունները սահմանազատման հետ կապված դետալների, քննարկումների, արդյունքների մասնավորապես սահմանափակված լինեն։ Դուք էլ գիտեք ինչ զգայուն գործընթացա, և ընդ որում ես ձեզ անկեղծ ասեմ, գործընթացը զգայուն է ոչ միայն Հայաստանի Հանրապետությունում, այսինքն մեզ ինչ-որ շատերին թվում է, որ դա զգայուն գործընթացը միայն Հայաստանում, դա այդպես չի, և այդ իմաստով ես քանով սահմանափակվեմ, բայց եթե առիթ ունենաք այլ ձևաչափով կարող ենք քննարկել ձեր կողմից բարձրացված հարցերը, չնայած դրան դեռևս օֆիցիալ անդրադարձ հանձնաժողովների համատեղ աշխատանքում չի եղել։ Արձագանք։ Ես հասկանում եմ, պարոն Գրիգորյան, ես դրա համար նշեցի, որ քաղաքացիների մոտ առաջացնող հարցն է, կուզենայի որպես հանձնաժողովի նախագահ, դուք ես նույն մեկնաբանություն եմ տալիս, դուք նույնպես այդ մեկնաբանություն տվեցիք, շնորհակալություն։ Չէ, մեր քաղաքացիներին մեր այսօրվա ասածը հետևյալը պետք է լինի, որ լավ է, որ կա մեխանիզմ, ձևավորվում է մեխանիզմ, կամ ես որպես կառավարության ներկայացուցիչ հարգարժան պատգամավորներին առաջարկում եմ ստեղծել այս մեխանիզմը կամ կյանքի կոչել, որովհետև սա այո երաշխիք է, և մեր քաղաքացիները առնվազն մեկ բան կարող են վստահ լինել, որ պրոբլեմային խնդիրները լուծվելու են քաղաքակիրթ բանակցությունների միջոցով, իրենց համար հասանելի տեղեկատվության և հրապարակումների միջոցով, այլ ոչ թե անսպասելի ռազմական կամ ուժային ճանապարհով։ Շնորհակալություն, հարցերի համար հատկացված ժամանակը։